Եկանք Սանահի Սանահինը գնացել ենք, կարդալ ենք, շատ չնաշխարհի եկեղեցի էր։ Ակաշատ իրան հենց ասում է, որ աչուձաղ ամբողջը ծաղիկներ են հանում։ Հատիցել իշտուրման։ Մենք մեսի համենք։ Հիմա լիբյոտկա է պսում, անում ենք ու պողում ենք առաջ։ Ընտանեկան օֆրոդից մի քիչ վերածվեցինք բան
Extreme Offroad-ը, չնայած մեր անիմները հիմա համապատասխան չի։ Պետք է այն հատի։ Երկու հատ լիբյոտկա գցենք։ Մի հատ օգտություն ենք, վուլկանիզացիա։ Դինամիկ, օշիմա դինամիկ վուլկանիզացիա։ My state's high, my state's high. Fuck cheese, Այսօր իր հետաքրքրություն ունեցավ ամեն դեպքում ինչ-որ ցեր տեսանք, թե չէ ցեր չկա, մնացել էինք ասֆալտերի։ Շնորհակալություն հասան համար։ Գիտեմ ինչի է դնում, շուտո։ Ոպ այս վերջի ճումն հասանք լագի։ Մնաք բարով, բարակ հանդիպենք։ Էսի օգնեց, հա մեզ։ Բայց մեծ ձեն եմ լսում։ Ձերբերքի չէի կան։ Ես գիտեի, որ դա։ Հա, այլ ես կկախվեմ։ Այդ պատճառով սառնի էր։
Զարդիերը եղել է ավելի ցածր եւ միջին խավի ներկայացուցիչների, ինչպես նաեւ զինվորականների համար, եւ այստեղ ամենակարևորը եւ գլխավորը եղել է մաքուր խմելու ջրի առկայությունը, որը կարող եք տեսնել վերևում։ Կոչվում է կաթկթան աղբյուր եւ նաեւ ըստ տեղացիների, ըստ պատմության ունի բուժիչ հատկություն։ Հետո եթե ուզում եք կարող եք վերևից փորձել, այստեղ ներքևում եւս ջուր կա, բայց դա խմելու չէ, քանի որ ավազանի ձկներ կան։ Խմելիս միայն վերևից։ Այս հատվածում երկու քարե ամանները վերևից ոտեցնում եք, այդտեղ պատմում եք։ Ձուկ ես դառնում։ Հասարու չայը խիգր, մի պապ նասատի բանը շտեկել դիրետ իկեցեք։ Երկրորդ հարցը կոչվում է պարմիր, եղել է բարձր խավի ներկայացուցիչների պարմիրների համար եւ հենց պարոն Բարից առաջացել է պարմի անվանումը, պարոն Պարմիր։ Ներսից պարմիրը եղել է քարահարկ, սակայն այն միայն երկու հարկերն տեսանելի եւ եղել է նենջարանային հատված, այդ իսկ պատճառով այնտեղ դատարկ է որևէ դեկորացիաներ չկան։ Այնտեղ շատ լավ երևում է լորվա ձորը, լորվա բնությունը եւ նաեւ ես դիմացը գտնվող Հայան դեպքում։ Այսօր մեր Արշավի վերջի օրն է, Կիրակի օրն է, ու յուրաքանչյուր Կիրակի կա պատարակ։ Այսօր կոնկրետ հաղպատում մասնակցեցինք պատարակին, ու անմիջապես հաղպատի ներքևի հատվածում գտնվում է Զառնի պարմի։ Շատերը երևի տեղյակ են դրա մասին։ Որոշեցինք նաև այցելել այս հրաշագեղ վայրը, ինքը շատ յուրահատուկ վայր, ամրոցներ է, քարանձավներ է, բնատեղիներ է։ Այսօրվա մեր պլանները դեռ շատ են, պետք է այստեղից ուղևորվենք արևածագի լիճ, ու հագեցած կլինի ահագին։ Մնացածը կարծում եմ դուք ինքներդ կտեսնեք։ Ով այստեղ չի պատկերացնի շատ բանաբաց թողել։ Դե շարժվենք առաջ, նա դել էսա դրոնին հյուր ընդունենք։ Պակասել է, ասում այս առողջանար յուղ է, լսնում ես առողջանում է մեքենա։ Կարմիր է։ Երեք սրանով, Կարմիր չէ։ սրանով երեք կարտոշկի ժարիտ է կարմիր, այսօր կարասնացել։ Սպյուր է, լա։ Այ քանի որ մենք շատ ուժեղ բանավորներ ունենք, անում սիրելի սարեցված շուրը, կացում ենք ու գնացում ենք հովանելու համար էր նայում, արզն ու կատն էլ մեջ նայսած ուս կնակ
Pasta to level. Բայց դե անդարները եթե վերջես չբերեմ, մենք քեզից կներողանանք։ Լավն է, չէ, դուք կավ։ Այսինքն հատ կտոր բանն է, ցեխա, տեսեք։ Հա, ինքը ոչ թե մերպեսի գլինա է։ Չէ, սև ցեխ, ավազա։ Սև ցեխը։ Անձրև եղավ, մի անգամից սկում է։ Լավ խոր, էլի կարճ է, սալատը կալիերները լավ գտած։ Saram em kajara, instanom em gahavan. Getse azad Hayastan, getse azad Hayastan. Բոլոր արցունքները սակեի միրիշ ուլողային ասները եթե այնտեղ գայի բոլոր սիրահարները նրանց պատմեի սիրո մասին ասները նրանք իմանային որ սերը մի գիշեր է երբ կորչում են աստղերը կորչում են հայ և սեր